մարդիկ արտագաղթեն։ Ես ցանկանում եմ, որ մարդիկ ապրեն իրենց երկրի վրա, ամուր, ազատ, իսկապես հպարտ, ոչ մուրացիկ, ոչ թե մուրան հայեր։ Պարտքարում ենք արդարության համար։ Ինքն խոսում են այն մասին, որ մենք փորձում ենք լինել համաշխարհային քաղաքակիրթ հանրության հետ եւ ոչ թե բռնակալների միության մեջ։ Որ այսօր նաեւ բռնատատվածների օրն է եւ Հայաստանում էլ ցավոք սրտի կանխարգելանավորներ, այսինքն բռնատատվածներ, մենք ուզում ենք նաեւ եվրոպական արժեքային համակարգի մոտեցում ցույց տալ դրա անկյունատրելիությունը։ Բայց հիմնական նպատակը, ինչպես տեսնում եք պաստառների վրա, ոչ մաքսային միությանը, ոչ մաքսային միությանը գեցի ազատ անկախ Հայաստանը եւ դրան գումարած մեր ապագան եվրոպական միությունն է։ Հայաստանում այդ մարդիկ ազգում են եւ որակ եւ քանակ, ապագան մերն է եւ այս ռազմավարական ձգտման դեմ կանգնել նշանակում է դեմ կանգնել հայ ժողովրդի առաջընթացին ու ապահովությանը։ Հայաստանը տեր ունի եւ այդ տերը մեր